կատարել է այլ ընտրություն, մնացած գրեթե բոլոր ֆուտբոլիստները նրանք են, որոնք որ պետք է խաղադաշտ դուրս գան, ինչ վերաբերում է Ուրարտուին, ապա այստեղ կան փոփոխություններ, բայց դրանց մասին քիչ հետո այստեղ շատ բարձր ու շատ անհարմար փոխանցում կատարվել, եւ այսպես դարպասում Ուրարտուի դարպասում Անատոլի Այվազովն է վտանգավոր է 11 մետրանոց, իհարկե, իհարկե, ինչ են անում այստեղ Ուրարտուի ֆուտբոլիստները, Պետր Մուտումոսին խախտեց կանոնները, ուղիղ տեղը եւ ստացավ դեղին քարտ, ինչ արեցին այստեղ, ուղղակի նվիրեցին գնդակը դուրս գալու համար, առաջին խաղում իջեցնեմ Ուրարտու սեփական արգիտակ պարտվել եւ այսպես Մայրովիչն ընդդեմ Այվազովի եւ Աշիլը բացված է, ստացվեց բարձր գողավել Այվազովի հասկանում միջով արտասանեցի Մաքսիմ Մայրովիչ, բացում է հանդիպան Աշիլն արդեն 3-րդ րոպեին, Ուրարտուի կորուստների մասին դեպ այսօր նորից եմ նշում մի քանի հետաքրքիր հետաքրքիր որոշումներ է կայացրել Ալեքսանդր Գրիգորյանը, խաղադաշտ դուրս բերելով մի փոքր էքսպերիմենտալ նոյ կազմը, հետևյալն է դարպասում համար 37 Մաքսիմ Շվագիրով, փոխացում եւ այստեղ հուսալքված եւ հուսահատ տեսք ունի, այդպես է գրողում, այդպես է գնում առաջ Կարեն Մելքոնյանն է գնդակով փոխացում Տուգանային հրապարակ եւ այստեղ քիչ էր մնում փոխանցումը, դժվար է պատկերացնել, դժվար է եւ այստեղ, իսկ այստեղ ինչ է, ոչինչ չկա, ցույց է տալիս մրցավարը, դե կա հիմա ձեռք տանում է գրպանը, հավանաբար ինչ որ բան զրուցում է եզրայի մրցավար Կարմիր Յուրի Գարեգինյանին, այ քեզ բան, ինչ որ բում պետք է լիներ, այո իհարկե, ինչ որ բում պետք է լիներ, Յուրի Գարեգինյանը բարի բուն եւ փոխաբերական իմաստով թողնում է իր թիմին ծանր կացության մեջ, այդտեղ շատ հակասական է, ամեն ինչ պատրաստ է հարվածելու համար լիներ Վահագն Այվազյանը, հարված գոլ, Գևորգ Տարախչյանը կարող է լավ խաղալ, վտանգավոր է Մելքոնյան, Մելքոնյան ներխուճում է, հարված եւ հրաշքով գնդակ, խնդիրը շարունակել մնալ այնպիսին ինչպիսին որ մինչև խաղներ, վտանգավոր է, հարված չէ, չեղեր այս հարվածը, Մելքոնյան, Մելքոնյան փոխացում, հիմա պետք է հարվածել, Տարախչյան հարված, հեռացնում է գնդակ տալան Կատարովը, որ Աշիվը հավասարեցրեց Ուրարտուն, փոխացում, երկու հոգի ինքան այստեղ, բայց մրցավարը ոչինչ չնշանակեց, վտանգավոր է եւս մեկ փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, հարված եւ կարողանում է այստեղ Ազոկար, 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 վտանգավոր է հարված, այո այսօր ստիպված Միխայել Կովալենկոյի փոխարեն Յուրի Գարեգինյանը խաղաց, Կովալենկոն որակազրկված է այսօրվա խաղի համար, փոխանցում եւ այստեղ ուղակի չի ասնում գնդակին բարձրահասակ Եվգենի Նորից Պատերին է գնդակով, Պատերին, Պատերին ուշացավ փոխանցումը, շատ ուշացավ փոխանցումը, խաղարկել են անկյունայինը, փոխանցում Ազոկար, Ազոկար հարված, բրավո, Ռուշտաուսկաս, ինչ արեց այստեղ Ռուշտաուսկասը, բայց գնդակը Կագերմազովը, Կագերմազով, տանաջող փոխանցում այստեղ կատարվեց Սպատարու, Սանոայի երրորդ մասնակցություն,
Ազոկար, Ազոկար շրջանցում է մրցակցին, առանց կանոնների խախման եւս մեկ անգամ փոխանցում։ Տանգավոր է, ներխուժում է Տուգանային հրապարակ, հարված տեղի չի ունենում այս դրվագում, Մաքսիմ Մայրովիչը շատ վստահ գործեց, Օսիպովը հեռացնում է, բայց ոչ շատ հեռու, Կրուշնաուսկաս, հարված կլինի, ոչ չկա հարված, են այսպես փոխանցում հետ, Ազարով, ակտիվացավ Ազարովը, բայց այստեղ վստահ հեռացրեցին գնդակը Ռոբերտ Դարփինյաններ, դա հարված եւ հեռացնում է գնդակը, փոխանցում, հեռացված է գնդակը, Միտրիև փոխանցում, հարված, վատներ, հարված, ստացվեց, Փոխանցում, կոպսար, ինչ ապս, փոխանցում դեպի առաջ, Մայրովիչ, Մայրովիչ, Մայրովիչ շրջանցում է երկու հոգու, Մաքսիմ Մայրովիչ, եւ վերջ, վերջ, բարեկամներ, երևի թե այսքանով կարելի է, այսքանով երևի թե կարելի է շնորհավորել, նույն եզրափակիչ քույրի ուղեկին նվաճելու կապակցությամբ, Այլոն անցում կատարեց Մաքսիմ Մայրովիչը, Մելքոնյանին շրջանցեց, Ռոբերտ Դարփինյանը այստեղ կանգուն չմնաց, դուրսագրկեցի չասեց, ինչ են անում երկու կենտրոնական պաշտպանները, ուր էր Նարեկ Պետրոսյանը այս դրվագում, ահա տեսնում եք, թողեց Նարեկ Պետրոսյանն այս դրվագում, թողեց, ինչի համար թողեց, Նարեկ Պետրոսյան, փոխանցում առաջ, Լավրիշև, Լավրիշև արված, ոչ, ես արված խաղացես, ունիվերսալ կիսապաշտպանը առաջին կեսի ընթացքում եզրային հարձակվողի դիրքից նահանջեց եզրային պաշտպանի գոտինյան, դեպի Սիպովը, բայց